նիստը հայտարարում է մոռացված հակակոռուպցիոն դատարան նախագահությամբ դատավորի Արսլյանի, քարտուղարությամբ Տոնյանի շարունակում է ԹՖԿԴ 0210-0225 հակակոռուպցիոն քաղաքացիական գործի քննությունը։ Դատական նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել։ Հարգելի դատարան, դատական նիստի ներկայացել են ներկայացուցիչ Նորեն Նազարյանը, պատասխանող Գևորգ Քոչարյանի ներկայացուցիչ Արամ Օրբելյանը, պատասխանող Արմեն Գևորգյանի ներկայացուցիչ Արամած Իվիրյանը, դատական նիստի ներկայացել պատասխանող Սերգեյ Ռոմանյանի ներկայացուցիչ Արմեն Մեժնունյանը, պատասխանող Յուրի Խաչատուրովը, պատժամիջոցով ծանոթված են եղել դատական նիստի ժամանակի մասին, միաժամանակ տեղեկացնում են, որ հոսանքազին պատճառով համակարգով դատական նիստի ձայնագրառում հնարավոր չէ իրականացնել, իրավաբան ներքից ներկայացել է օպերատոր Տիգրան Ղուկասյանը, ով դատական նիստը սկսելուց առաջ որոնավոր դիմում է ներկայացրել դատական նիստի տեսանեկարահանում իրականացնելու նպատակով։ Շատ լավ։ Այժմ քննարկման առարկա դարձնենք նիստը շարունակելու հնարավորության հարցը, հաշվի առնելով բացակայող անձանց պարագան, ինչպես նաև այն հանգամանքը, որ Ֆեմիդա համակարգի միջոցով հնարավոր չէ իրականացնել նիստի ձայնագրառում։ Խնդրեմ, պարոն Նազարյան, ինչ կարծիք ունեք պարզ թղթային եղանակով արձանագրությունը վարելու կապակցությամբ։ Արգելը նախագահ, հաշվի առնելով օբյեկտիվ հնարավորություն չմարակում նման կերպարանը Ֆեմիդա համակարգի բացակայության պայմանները նման կերպ իրականացնելու, իսկ բացակայության պայմանները կարծում եմ խոչընդոտ արտադրություն նիստը շարունակելու համար։ Շատ լավ։ Խնդրեմ, պարոն Կիվիդյան, դուք ինչ կարծիք ունեք։ Ես գտնում եմ, որ նման պարագայում կանոնաշեշտությունը որպեսզի դատական նիստը հետաձգվի, նշանակում եկայացրի ապահովի դրա դեպքում ձայնագրառումը, կարևորում եմ դա, ինչու, որպեսզի հետագայում, որտեղ նախորդ չեմ կարծում, որ ամբողջ ծավալով դատական նիստը հնարավոր լինի պարզ թղթային ձևով արձանագրել եւ կարևորում եմ, որպեսզի նաեւ յուրաքանչյուր անձի բանավոր խոսքը, որը որ կհնչեցվի, մանավանդ մենք քննարկման առարկային դարձնելու այն միջնորդությունը, որը որ ներկայացված է հայցվերի կողմից եւ դա կարևորում եմ, ինչու, որովհետեւ նաեւ կախված դրանից հետագայում, եթե օրինակ իմ ասում դատարանը թույլատրեց, ուրեմն այդ միջնորդությամբ առաջադրող փոփոխությունը որպեսզի դրա վերաբերյալ մենք հստակ նաև կարողանանք հայցադիմի պատասխանատվորին ներկայացնենք եւ իշխանությունների դատական նիստի ընթացքում կողմի արտահայտած այդ դիրքորոշումները հաշվի առնելով։ Նման պարագայում հարգելի դատարան կարծում եմ, որ կանոնաշեշտությունը, որ դատական նիստը հետաձգվի, նշանակում է կայարթի ապահովելով դրա դեպքում ձայնագրառումը ինքնին։ Շատ լավ, ամեն դեպքում պարոն Օրբելյան, դուք այդ դիրքորոշում հայտնեք։ Արգել դատարան ըստեյության ես զուտ ուղղակի պարզելու համար տեղեկատվություն ունենք, ինչ անկետի մասում, մոտ ժամանակ կարող է վերականգնվի թե չէ։ Պարոն Օրբելյան, ժամը 2-ից երևի 20-ից կամ 25-ից անջատված է ու աշխատակազմից ես նոր ճշտել եմ, որևէ տեղեկություն չունեն, երբ է հոսանքը վերականգնվելու դատարանում։ Արգել դատարան իրավական խոչընդոտ նիստը շարունակելու չեմ տեսնում եւ բացակայության եւ արձանագրության բացակայության եւ նույն ժամանակ միջնորդումը հետաձգել այդ պատճառով Իրավական խոչընդոտը զուտ նա է, պարոն Օրբելյան, որ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 156-րդ հոդվածի առաջին մասի 12-րդ կետը նշում է, որ դատարանը իրավունք ունի հետաձգելու գործի քննությունը, եթե դատական նիստերի դալիճում տեղադրված համակարգչային ձայնագրման համակարգի անսարքության պատճառով հնարավոր չէ ապահովել շահագործումը եւ դատական նիստի ներկա գործին մասնակցող անձին առարկում են պարզ թղթայինով արդեն պարոն ինքնին կարող ենք իրականացնել, ես միակ պատճառը, որը տեսնում եմ, որ ինչն է խոչընդոտում, դրանն անձինք ունեն բացակա, որոնք մասնակցում են դատական նիստերին, պարոմենտ ունեն առնվազն դատական նիստերի մասնակցումը, հաշվի առնելով որ քննարկում են կարևոր խնդիր, բացակայությունը փոխարինվում է արձանագրությունը լսելով։ Այսինքն սա այնտեղից բոլորը ներկա լինեին, կարող է քննարկել, ասել խնդիր չեմ տեսնում, առարկություն չունեմ։ Ուզում եմ ուղղակի պարզելի ինչ եմ նրանով պայմանավորված, ընդ որում այսի առարկայի գույքի փոփոխության միջնորդությունն է, որը տրիվիալ չի, որովհետև էությունը փոխում կամ փոխում չէ դա դիմացի առաջանքենք էլի, համապատասխանաբար տվյալ անձանց կարծիքը տվյալ հարցի վերաբերյալ, այսինքն ևս երկու մասնակցի կարծիքը առնվազն մեկը ներկա գտնվել է դատական նիստերին եւ պարզողությամբ ունի ներկա գտնվել, կարևոր է հետեւաբար գտնում եմ, որ առանց ձայնագրառում իրականացնելու խնդրահարույց կարող է լինել
նիստը իրականացնել եւ նաեւ գործընկերս ապնելիս կարգելը դրանով պայմանավորված ընդունում հետաձգել։ Շատ լավ, ամեն դեպքում պարոն Օրբելյան, ձեր մտահոգության կապակցությամբ պարոն Խաչատուրովի եւ պարոն Մեժլումյանի մասով իհարկե դա իրենց իրավունքն է, բայց պարոն Խաչատուրովը պատճառ ծանոթված լինելով հանդերձ որևէ դատական նիստի չի ներկայացել մինչ օրս, իսկ պարոն Մեժլումյանը ծանոթված է եղել այս դատական նիստի վայրի եւ ժամանակի մասին, նախորդի մասին էլ է ծանոթված եղել, բայց նախորդ դատական նիստին էլ չի ներկայացրել եւ որևէ օբյեկտիվ հիմք չի հայտնել։ Օրինակ, ձեր գործընկերը, երբ որ չներկայացավ նախորդ դատական նիստին, ինչը պայմանավորված էր հայտնի հանգամանքով, երբ որ դատարանի շենքը շրջափակման մեջ էր վերցվել, ձեր գործընկերը զգուշացեց, որ օբյեկտիվ հիմք կա։ Իսկ պարոն Մեժլումյանից արձագանք չունենք ոչ նախորդ դատական նիստի, ոչ այս դատական նիստի մասով։ Հարգելatan դրանից տարանջատեցի երկու հարց, ասի բացակայության գործը քննելու խնդիր չեմ տեսնում։ Եթե չեն ներկայացել։ Սուտ արձանագրությունը լսել։ Հետագայում, այսինքն կողմը ես չունեմ ինֆորմացիա, կողմը կարող է շատ հանգիստ որոշել, որ նախնական դատական նիստի այս բոլոր նպատակահարմար չի։ Դա իր իրավունքն է։ Հետագայում ուղղակի ձայնագրության բացակայությունը կխոշնջոտել նրա ամբողջական իրավունքների իրացման։ Էլի իր իրավունքները կարող է որոշել, դա ընդհանրապես խնդիր է, որը ես բարձրաձայնում եմ որպես հավելյալ հիմք, եւ դրանով անկախ ամեն ինչից դուք նախնանշեցիք, որ բացի գործընկերս առարկել էր, ես ինքս առարկություն չի ունենա, եթե բոլորը ներկա գտնվեն, բոլորը ներկա չգտնվելու պայմաններում գտնում են, որ պետք է հետաձգել։ Շատ լավ, մի պարզաբանում, թե օրենսդիրը դուք նստեք, հստակ նշում է անսարքության պատճառով, բայց հոսանքազրկման հանգամանքը եւս դատարանը դիտարկում է որպես անսարքություն, այս տվյալ իրավիճակում հնարավոր չէ, եւ հաշվի առնելով, որ Արմեն Գևորգյանի ներկայացուցիչը առարկես պաստղտային եղանակով շարունակելու հնարավորության վերաբերյալ ղեկավարվելով քաղաքացիական դատավարության օրենսգրքի 156-րդ հոդվածի առաջին մասի 12-րդ կետով դատարանը որոշում է այս դատական նիստը հետաձգել։ Հերթական նախնական դատական նիստը հրավիրվում է 2026 թվականի ապրիլի 28-ին ժամը 9:00-ին։ Դատական նիստը հայտարարում է փակված։